Ամեն շրջանը կարծում եմ 2018 թիվն ա եղել, երբ որ ես հիվանդացել եմ, ինձ համար վատագույն շրջանն ա եղել։ Ինձ միշտ թվացել ա, որ ուծքը ներքին բան ա, դե չէի տեսել։ Տեսնում ես այդ արտաքինը տեսքից շոշափելի երևացող արհավիրք ա, մարդու օրգանիզմը քիչ-քիչ քայքայող բան ա։ Երբ որ դու փաստացի կանգնած ես արհավիրքը հիվանդության հավանականության առաջ, ո՞նց կարելի ա այս ամեն ինչը չսիրել։ Հարը հղացել է անցյալ տարի, երբ որ պետք է վիրահատեին, կանգնել եմ հայելու դեմը, ասում եմ, լավ, մեզ այստեղից այստեղ ճղելու են, նա իմ ասում եմ, վերջ, դու էլ առաջվան չես, ու է, պահին ասում, լսի, դու պատկերացնես այն կանայք ինչ են զգում ու կուրսքն են հեռացնում, չէ, դու ասենք խելքդ գցել ես, ինչ ես խոսում, ինչ էսթետիկայի մասին ա խոսքը գնում, երբ որ դու պիտի առաջին հերթին հիվանդությունից ձերբազատվես, ինչ ես խոսում, ինչ ես խոսում։ Ես մի տարի և մի քանի ամիսա ծրագրի վրա աշխատում եմ և հանդիպել եմ շուրջ 20 կնոջ հետ, ու ընտրել եմ 10-ին նկարելու։ Այդքան հեշտ բան չէր, շատ դժվար էր։ Եվ շատ երկար խոսում ես, զրուցում ես, եղել ա, որ մահացել ա կիսատ ընդողել։ Որ ես կանանց նկարում եմ, հայելային ցավեր եմ ունենում։ Որ դու խոսում ես, չէ՞, մարդը կուրծքը չկա կամ պատում ա, որ ցավում է կամ դու տեսնում ես ամբողջությամբ պատված վերքերով ու ռուցքը։ Սպասում էի իմ վիրահատությունից հետո այդ բիոպսիայի պատասխաններին և շատ ծանր հոգեվիճակ ունեի և շատ երկար մտածում էի ու ի վերջո ես ապրեցի, թե չէ, եթե հանկարծ պարզվի, որ ես մեռնում եմ, ես ի վերջո ապրել եմ, թե չէ, կամ ինչ եմ արել իմ կյանքի հետ, ինչ կարող էի անել, որ չեմ արել, հոգեվիճակներում էի բարդ, վատ, որ գիշերը քնեցի վատագույն տրամադրությամբ, առավոտյան արթնացա թայ հրաշալի տրամադրությամբ և վիզուալ առումով մտածեցի, որ ես փյունիկ եմ, որ ամեն գիշեր կարող եմ մեռնել, առավոտյան նորից հարություն առնել։ Հետո, երբ որ հանդիպեցի կանանց, ովքեր իրականում փյունիկ են, հասկացա, ահա, փյունիկը չմեռնող տեսակն է մարդու և առհասարակ երևույթի։ Ես տեսել եմ այստեղ հաղթող կանանց, փյունիկներ են իրենք, բոլորը։ Դավիթն է գալիս, Տիգրանն է
ինձ ուղարկվեց, որ ես գնահատեի իմ կյանքը։ 24 ժամ 7-ը չի հերիքում։ Ալո։ Բարև ձեզ։ Այո։ Դուք հասել եք։ Հենց հիմա ես դուրս եկա։